Սաղմոս 12 Երկողների գլխավորին 8 լարանի նվագարանով Դավիթի Սաղմոս Փրկիր, Տեր, որովհետև հավատարիմ մեկը չմնաց, որովհետև հավատացյալները վերացան մարդկանց որդիների միջից։ Ամեն մարդ զուր բան է խոսում իր ընկերոջ հետ, շողոքորչ շրթունքներով և կեղծ սրտով են խոսում։ Տերը կկտրի բոլոր շողոքորչ շրթունքները և մեծախոս լեզուները, որոնք ասում են. Մենք զորավոր ենք մեր լեզուներով, մեր շրթունքները մեզ հետ են, ով է մեզ վրա տիրողը։ Խեղճերի նեղության և չքավորների հառաչանքների համար հենց հիմա պիտի վեր կենամ, ասում է Տերը, փրկության մեջ պիտի դնեմ նրան, ով փափագում է այն։ Տիրոջ խոսքերը մաքուր խոսքեր են, ինչպես այն արծաթը, որ հող է բովի մեջ մաքրված և 7 անգամ զտված։ Դու Տեր, կպահես նրանց և նրանց հավիտյան կպաշտպանես այս ազգից։ Ամբարիշները ման են գալիս ամեն կողմ, երբ մարդկանց որդիների մեջ բարձրանում են անարգները։